Արգելի գործընկերներ, մենք ունենք իրավիճակ, որը բնութագրվում է տարբեր բառերով, այդ թվում ծանր, շատ ծանր, այդ թվում պատերազմական, և ես կարծում եմ, որ այս պահին, կամ այսպիսի պահերին և կոնկրետ այս պահին առավել քան երբևէ, մեզ պետք է հանգստություն և սթափ դատողություն, իրավիճակի սթափ գնահատական, հաշվարկված, հանգիստ, կառավարելի քայլեր։ Երբևէ հատկապես այսպիսի սահմանային ոչ սովորական իրավիճակներում չի կարող գործին որևէ օգուտ տալ խուճապը։ Եղել են դեպքեր պատմության մեջ, մեր պատմության, այլ երկրների, այլ ժողովրդների, որ թշնամին անգամ հասնում է մայրաքաղաքի մատույցներին, և նույնիսկ այդպիսի ժամանակ ամենակարևոր բանը, որ պետք է անել, պետք է պահպանել հանգստությունը, վերլուծել, հասկանալ և անել քայլեր։ Չկա այդպիսի իրավիճակ, երբ որ պետք է կորցնել իր կառավարումը։ Հիմա ամեն ինչ սկսվում է իրավիճակի ճիշտ գնահատականից, և այստեղ որքան վնասակար է անլրջությունը և ավելի թույլ գնահատումը, նույնքան և գուցե եռակի ավելի վնասակար լինի գույների անհարկի խտացումը, ավելի ծանր գնահատումը, քան կա իրավիճակը։ Հարգելի պարոն Բաբաջանյան, գեղեցիկ էր ձեր խոսքը, բայց կներեք անտեղի ներողություն ես որակավորման համար, որովհետև չկա և չի կարող լինել այդպիսի իրավիճակ, երբ որ ազգային ժողովի նիստերի դահլիճը անհրաժեշտ լինի տրամադրել հիվանդներին։ Մի արեք այդպես, հարգելի գործընկերներ։ Ինչ մենք, եւ պատասխանատվության մասին, քանիցս այս վերջին օրին հատկապես մեր ողջ քաղաքական թիմը հայտարարում է, որ այո, պատասխանատվությունը մերն է, մենք երբեք չենք փախնում պատասխանատվությունից։ Միևնույն ժամանակ, հանկարծ որևէ մեկը թող չմտածի, որ մենք ասում ենք, պատասխանատվությունը մերն է, մնացածը դու գործուն եք, մի կողմ քաշվեք, ձեն մի հանեք եւ այլ, ասում առաջարկ պիտի անեն դիմությունը, կարանի կարճ։ Իհարկե եւ շնորհակալ ենք բոլոր առաջարկների համար, ամեն ինչ պիտի դիտարկվի, մտածվի, բայց առաջարկները պիտի, գիտեք, իրավիճակը, երբ որ ասեմ գույների ավելորդ խտացում անհրաժեշտ չի, ճշմարիտ խոսքեր են ասվում շատերի կողմից, բայց մի փոքրիկ տոնայնության տարբերություն, մի փոքրիկ բարի մեջ շեշտադրման տարբերություն ամբողջովին փոխում է պատկերը։ Եվ այստեղ ես կրկին ուզում եմ կոչանեմ բոլոր նրանք, ովքեր հանրային խոսք են ասում, եթե սովորաբար 10 անգամ, ապա այս իրավիճակում 11 անգամ մի հատ մտածեն ամեն շեշտադրման վրա, իսկապես ամեն փոքրիկ շեշտադրումը ամբողջ նոր երանգներ կարող է հաղորդի և ուրիշ ուղղությամբ տանի։ Օրենքի նախագծի մասին, արտառոց ոչինչ տեղի չի ունեցել, որևէ արտառոցման տեղի չի ունեցել, սա ոչ առաջին, ոչ էլ հավատացնում վերջին օրենքն է, երբ բերվում է նախագիծ, և հետո քննարկումներից հետո հեղինակը ինքը իր մտքում, կառավարության այդ քննարկումներից, ֆրակցիաների միջև քննարկումներից հետո գալիս ենք եզրահանգման, որ անհրաժեշտ է դադար վերցնել, մի փոքր, մի քանի օր ժամանակ շահել, նորից մտածել այդ հարցի շուրջ։ Ես հակարկում եմ, ոչ առաջի, ոչ էլ վերջի դեպքն է։ Ինչ ա եղել այս անգամ, կարող եմ շատ ուղիղ ասել։ Գաղափարը եղել է, գաղափարը քննարկվել է, այդ թվում և ոլորտային գերատեսչության հետ, հանձնվել է թղթին, և հետո այլ գերատեսչության կողմից որոշ հարցեր են զբարձացվել, այդ առաջին հերթին ֆինանսական, և հիմա կանգնել ենք և ասում ենք մի րոպե, պետք է մի հատ էլ հաշվել, ինչի մասին է խոսքը։ Սա նույն թիրախային աջակցության հարկաճգնաժամային, այսպես ասած, միջոցառումներից, ինչ որ մինչ այժմ կառավարությունը արդեն 20 ընդունել է, այսպիսի մի բան է, այդ շարքի, և պետք է մի հատ էլ մտածել, մի հատ էլ հաշվել, կպարզվի որոշ շտկումներից հետո կիրառելի է, կբերենք նորից այդ շտկումներով հանդերս, մի հատ է կքննարկենք, կընդունենք, կպարզվի այնպիսի անհաղթարելի խոչընդոտներ կան, որ պետք չի ընդունել, ուրեմն չենք ընդունի, ժողովուրդ ջան, ես հակված եմ մտածել, որ շտկելի կլինի ամեն ինչ և կընդունենք։ Եվ հրատապության մասին, մի կողմից ասում եք, այո հրատապ է, մի կողմից ասում եք, չէի կարող հաշվել, բա հենց հրատապությունը հասկանալով է, որ այսպիսի հապճեպություն է դրսևորվել, լավ բան անելու մղում ով պայմանավորված, և միևնույն ժամանակ հենց այդ մղումը աշխատել է
ի վնաս այս նախագծի։ Այսինքն որքան ցանկացել ենք շուտ անենք, շուտ բերենք օր առաջ, որպեսզի մարդիկ դրանից օգտվեն, այդ մեր հավճեպությունից ելնելով որոշ թվեր անտեսվել են, գուցե կամ գոլը բարձր չի անտեսվել են, թե չէ, այսինքն հարցեր են բարձացել, որոնց մասին պետք է մի հատ էլ մտածենք, որևէ արտառոցման չի եղել։ Իրավիճակը երկրում ծանր է, 697 վարակակիրը ահագին մեկ օրվա համար, ահագին մեծ թիվ է, բայց իրավիճակը կառավարելի է, պետք չէ հանձնվել, պետք է սթափ հաշվարկված հանգիստ քայլերով շարժվել դեպի այդ հաղթահարում։ Էլի որևէ մեկը չգիտի ինչ կլինի, ես մի հատ էլ այն միս հարցին եմ ուզում անդրադառնամ, այո, կգա պատասխան տալու ժամանակը, և ես վստահ եմ կառավարություն հանդես կգա մանրամասն զեկույցով Տիկին Զոհրաբյան, թե այդ հիմնադրամի կամ այդ բյուջետային տով նախատեսված ծախսերից որ դրամը ինչի վրա է ծախսվել, այդ պատասխան տալու ժամանակն էլ է գալու, ոչ մեկ չի փախել պատասխանատվությունից։ Այսօր խնդրում եմ պահպանել հանգստություն, հանգիստ, հանդարտ, հաշվարկված շարունակել պայքարը կորոնավիրուսի դեմ, որը մի օր անպայման ավարտվելու է, պսակվելու է հաջողությամբ։ Պես կան, շնորհակալություն։